Բարձր սիրելի հայրենակիցներ, ուզում եմ յուրաքանչյուրի շնորհակալություն հայտնել, որ այս ցուրտ ժամին դուք այսօր կարծեմ սև ուրբաթ է, եւ այս սև ուրբաթ օրով Հայաստանի ճակատագրի վերաբերյալ կարևոր հանդիպում է Սոչիում, եւ շատ շնորհակալ եմ ձեզ, որ դուք հիմա առևտուր անելու փոխարեն եկել եք եւ մեզ հետ միասին մրսում եք։ Եկեք ծափարենք այստեղ յուրաքանչյուր կանգնացի համար։ Սիրելիներս, ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ այսօր ոստիկանությունը բերման էր ենթարկել բողոքի ակցիային մասնակցած մեր գործընկերներին, այլ քաղաքացիներ էլ էին միացել, իրենք էլ էին բերման ենթարկվել, անօրինական էր ոստիկանության բերման ենթարկելու եւ վարչական ձերբակալման գործընթացը, քանի որ հավաքների մասին, հավաքների ազատության մասին օրենքը հստակ սահմանում է, որ երբ որ հավաքը կամ բողոքի ակցիան օրինական չէ, ոստիկանությունը պետք է հավաքի կազմակերպչին պահանջ ներկայացնի, ողջամիտ ժամանակ տա, եւ այդ ժամանակում բողոքի ակցիան չդադարեցվելու դեպքում երկու անգամ բարձրախոսով հայտարարի նոր անձնի ֆիզիկական ուժի կիրառման։ Այսօր Սախարովի հրապարակի մոտ Նալբանդյան փողոցի վրա ոստիկանության մեքենաները եկան եւ առանց որևէ խոսելու, նույնիսկ առանց բարևելու, միանգամից ֆիզիկական ուժ կիրառեցին։ Իսկ ցավը գիտեք որն է, երբ որ ոստիկանությունում որպես փաստաբան տեսնում ես, որ ոստիկանը զեկուցագիր է ներկայացնում եւ զեկուցագրի մեջ գրած է այսպես, որ մենք տեսանք բողոքի ակցիա իրականացնող քաղաքացու, պահանջեցինք պահպանել հակահամաճարակային կանոնները, պահանջեցինք, որպեսզի բողոքի ակցիան դադարեցնի, ողջամիտ ժամանակ տրամադրեցինք, դա չանելուց հետո բերման ենթարկեցինք։ Պատկերացնում եք, տեսանյութը կա, բոլորը տեսնում եք, որ մեքենա է ճիշտում, միանգամից հարձակվում է, եւ այս պայմաններում հետո էլ ասում են, ինչի ոստիկանին մարդը չի վստահում։ Հարգելներս, ես չեմ ասում, դուք ձեր գործը չանեք, հակառակը, ոստիկանությունը շատ կարևոր ինստիտուտ է, ոստիկանությունը իրավա խախտումները կանխող ինստիտուտ է, բայց երբ որ ոստիկանը կեղծիքի է գնում, դա դառնում է չարիք պետության համար, չի կարելի այդպիսի ոստիկաներին ընդհանրապես տեղ տալ, եւ ապագայում պետք է երկրում մաքրվեն հենց այդ տիպի ոստիկանները։ Հաջորդը, սիրելիներ, մեզ այսօր քննադատում են, ինչ են ասում, շատ հետաքրքիր է, ասում է գնացեք սահման, ինչ է հրապարակում կանգնել։ Ուզում եմ ձեզ հարցնել, արդյոք սահմանում է հարցը լուծվում։ Իհարկե ոչ, մենք գնացինք սահման, եթե մեզ չեն զինելու, եւ այստեղ այս շենքում նստող մարդիկ փողկապներով ստորագրելով հետ քաշվելու հրաման են տալու, սահմանում կանգնած զինվորը կամ կամավորը ինչ պետք է անի, հարց լուծելու տեղը այս հարթակն է, դրա համար մենք եկել ենք այստեղ։ Իսկ այն մարդիկ, ովքեր մեզ սահման են ուղարկում, իմ կարծիքով մեզ շեղում են մեր հիմնական օրակարգից, մենք եկել ենք ձկան գլխի մոտ, հենց այստեղ ենք ուզում հարցը լուծել։ Մյուս հարցը, որը կուզեի անդրադառնալ, տեսեք, այս հարթակի վրա հավաքված են տարբեր խառնվածքի, տարբեր հետագից ունեցող մարդիկ, եւ բնական է, մենք միասնականության կոչեր ենք անում, բայց հաճախ այս հարթակից էլ դուք լսում եք, որ երբեմն քննադատվում է այս կամ այն քաղաքական ուժը կամ ներկայացուցիչը։ Տեսեք, մենք քանի որ հրճակել ենք միասնականության ուղղություն, մենք պետք է հետևողական լինենք հենց այդ ուղղությանը, մենք չենք կարող բացի այսօրվա իշխանության պատասխանատու անձանցից մնացած որևէ ուժին մերժել, եթե իրանք ուզում են մեր հայրենիքի փրկության համար ոտքի կանգնել, անկախ նրանից մեր քաղաքացիների մի մասը նրանց սիրում է թե չի սիրում։ Ժողովուրդ ջան, եթե մենք բոլորով խորտակվենք, ի՞նչ տարբերություն, սիրելու ենք թե չեք սիրում։ Մենք պետք է բոլորով համախմբվենք, միասին այս վիճակից դուրս գանք, հետո նոր որոշենք ինչ կարելի անել։ Բայց այս փուլում ուզում նաև դուք հասկանաք, որ եթե նաև մտքեր են հնչում, մենք միասին մեր հարթակի վրա կանգնած մարդկանցով համերաշխորեն նստում խոսում ենք, անկեղծորեն ասում ենք, լավ հարգելիներս, եկեք
հասկանում եմ էմոցիաներ են, մարդ եք, դուք եք կամ այդ կերպ եք մտածում, բայց եկեք մենք մեր միասնականության ոգին չկոտրենք։ Մենք միասին պետք է կարողանանք այս վիճակից դուրս գանք։ Ժորժ ջան, մեր մտածումը հետևյալն է։ Մենք պետք է այս օջախը տակ պահենք, մենք պետք է կարողանանք մարդկանց համախմբենք, որքան հնարավոր է շատ մարդիկ գան այստեղ, միասնականության կոչով էլ, մենք չենք ասում եկեք մեզ միացեք, մենք գանք ձեզ միանանք, մենք բոլորս բոլորիս միանանք, պետք չի բարդութավորել, մենք պետք է միասնականորեն մեր երկրի անվտանգության հարցը լուծենք։ Շնորհակալություն։